Երրորդ ալիքը նույնպես բազմիցս անդրադարձել է Մհեր Մկրտչյանին։ Օրինակ վերջերս մենք ներկայացրեցինք քո հարցազրույցը Խորեն Աբրահամյանի հետ։ Սակայն այդ հաղորդումների մեջ շատ ավելի ոչ պակաս հիշարժան երևույթներ կան։ Օրինակ քո հարցազրույցը Սերգեյ Իսրայելյանի հետ վերհիշենք։ Իհարկե վերհիշենք։ Պարզապես ուզում եմ ասել, որ այդ տարիներին Սերգեյ Իսրայելյանը Հայաստանի կինեմատոգրաֆիստների միության վարչության նախագահն էր։ Սիրելի բարեկամներ, շարունակելով Մհեր Մկրտչյանի թեման, մենք ուզում ենք ներկայացնել Մհեր Մկրտչյանին կինոյում։ Եվ հենց այդ պատճառով այսօր մեր ծրագրի հյուրն է ճանաչված կինոօպերատոր, կինոռեժիսոր, Հայաստանի կինեմատոգրաֆիստների միության նախագահ Սերգեյ Իսրայելյանը, որը ոչ միայն աշխատել է Մհեր Մկրտչյանի հետ կինոյում, այլ նաև եղել է նրա մտերիմ բարեկամը, ընկերը։ Մենք ուրախ ենք, որ այս ծրագրին դուք մասնակցում եք, և ես կուզեի, որպեսի առաջին հերթին դուք ներկայացնեիք նրան որպես ընկեր, հետո կանդրադառնանք կինոյին։ Ինչպիսի ընկեր էր նա։ Ուրեմն ասեմ ի սկզբանե, որ շատ դժվար է խոսել Ֆրունզե մասին, Մհեր, բայց մենք բոլորս գիտենք, որ ես Ֆրունզե Ֆրունզե շատ դժվար է խոսել, ինչի նախ հափսոսանքով եմ ասում և տխրում եմ հենց որ հիշում եմ Ֆրունզիկը չկա։ Դա մեզ համար մեծ կորուստ էր, մեր ազգի համար, մեր ժողովրդի, մեր քաղաքի համար և ի վերջո թատրոնի ու կինոյի համար, սա մեծ կորուստ էր։ Ամենամեծ գործը, որ մենք ունեցանք, դա եռանկյունն էր։ Եռանկյունից հետո մենք լավ ընկերներ դառանք, ինչևէ, հիմա քանի որ ընկերության մասին է, ֆիլմը ինձ թելադրեց, հուշեց, որովհետև եռանկյունի ֆիլմը ընկերության մասին էր ի վերջո։ Ինչ անսամբլ էր։ Իհարկե, հինգ դարբիները ընկերներ են լավեցին։ Եվ այս ընկերությունից վխեց իմ անձնական ընկերությունը Ֆրունզի հետ։ Իսկ միշտ էլ է ես ընկերը։ Ինչ ասեմ, Ֆրունզի հետ քեֆ եմ արել, լավ խմել ենք, Ֆրունզի հետ լավ ման ենք եկել, լավ ճաշել ենք երել, իր մամայի եփած բորշը, ծանամի եփած բորշը կերել ենք, եկել է մեր տուն, իմ հարսանիքին մասնակցել է, նույնիսկ այնպիսի լավ ընկեր է եղել, որ ես որոշել էի, ուրեմն եռանկյունում կա, չէ՞ կտոր, որտեղ որ ԶԱԳՍ են գնում, Մկոյ են պսակում են, ես ասի, երբ ես ամուսնանամ, ես երևի նույն բանը կրկնեմ ասի, և իմ ամուսնության օրը Ֆրունզիկին և Սոսին բերեցի, ես ՎԿ, իբրև ես հպարտ կանգնած էի, նայում էի, թե ոնց են իրենք ստորագրում, և այդ ԶԱԳՍ-ի պատուհանները, դռները մի ջարդոց էր, սա ժողովրդը նայում են, ես ոնց է Ֆրունզիկը և Սոսը ստորագրում ՎԿ-ին։ Սա ասում են մի բանի մասին, որ իրոք այս ընկերությունը այնքան ուժեղ էր, այնքան սիրված էինք, որ մենք ուզում էինք նույնիսկ այս հասարակ բանով, կարծես թե հասարակ, բայց ամեն վավերագրեինք այսպես։ Ինչ ասեմ, քանի որ ընկեր էր ինքը, ինքը շատ հեշտ ընկերություն կարող էր անել, ինքը պրոբլեմներ եթե կստեղծում էր, բայց այն ձևի պրոբլեմներ ստեղծում, որ հաճույք էիր ստանում, և դու և շրջապատը, դու ասինքը շատ-շատ պրոբլեմ ինչ էր լինում, որ ես ինչ ասենք, թե լավ տեղ ենք, քեֆ ենք անում, ինքը ասում արի շարունակենք, դու ասում ենք ուշա, չէ շարունակ, բոլորին համաձայնում են, Թիֆլիսում երբ որ ֆիլմ ենք անում, այստեղ սիրում էր ինքը լիներ հանդիսատեսի, այսպես ասած, ուշադրության կենտրոնում, դե դերասանը, ի վերջո եթե դերասանը չունենա աուդիտորիա, դա արդեն ինքը իր համար մեծ ողբերգություն է, այն էր սիրված դերասանը, իհարկե, իսկ Ֆրունզը որտեղ որ լիներ, թե նկարահանման հրապարակում, թե նկարահանման հրապարակից դուրս, որտեղ որ գայինք, միշտ հավաքվում էին մարդիկ, և ինքը շատ սիրով դա ընդունում էր, և մի բան պետք է ասեմ, որ զարմանալի ձևով, որ ինքը կարողանում էր բոլորի հետ կատակել, և չէր վիրավորում, բոլորը կարծում են, թե հեսա հոգնածա, մի քիչ քեֆը լավակամ էլ, չէ, վիրավորել չկար, դա ժողովրդի իսկական սիրված դերասան է, և ինքը ուներ, մի հատ լավ ընկեր, Շերենց, Շերենց, շատ ժամանակ լինում էր ինձ պահեր էր լինում, որ գալիս էր, մեկ էլ սիգնալ են տալի, այն է ովա, տեսնեմ Իգորը մը իչի, տեսնեմ Շերենցը նստած, ինչ ապապել, արի գնանք միտեղ պիվա խմենք, այ Ֆրունզյան, ինչ պիվայի ժամանակ չէ գնանք, գալիս ենք ես մեր Երևանյան այս բանի մոտ, ես ավտոբուսի գայանը, որ չկա ներ, մեր գարեջրի գործարանը,
Գալիս են, որ դարբասները միանգամից բացում էին, այնա օրենք չկա, պետություն չկա, ֆրունզի համար սա բաց էր ամեն ինչը։ Ինքը շատ հետաքրքիր անձնավորություն էր իր համար։ Եվ ի վերջո շատ դժբախտ տղա էր, շատ։ Այ ես սա եմ ցավում, որ ֆրունզիկը այն ուրախությունը, որ ինքը պետք է ունենար, լիովին ստացավ ամեն ինչից։ Այ գիտեք ինչ, այն տարիներին այդքան նկարահանումներ, ներկայացումներ, հեռուստատեսություն, մի խոսքով ծանրաբեռնվածությունը շատ մեծ էր, բայց այնուամենայնիվ չէի կորցնում այդ հնարավորությունը, այդ մարդկային հատկանիշները չէին կորում։ Այսօր եթե մեզ հետ լիներ ֆրունզիկը, ի՞նչ եք կարծում, կպահպանվեր այդ մարդկային հարաբերությունները։ Ես կարծում եմ, հա, նույնիսկ ասեմ ձեզ, այսօր ավելի է պետք ֆրունզիկը մեզ, այսօր բոլորիս է պետք, այսօր մեր ժողովրդին, մեր քաղաքին, մեր ազգին ապետ, իսկ հատկապես ընկերները, ինքը երբեք դժվարությունները դրամատիզացիա չէր ենթարկում, ասում ողբերգություն չէր դարձում ամեն ինչ, այսօր ինքը այս մեր դժվար պայմաններում, այս դժվար, այս շատ սարսափելի վիճակում, որ գտնվել է մեր ազգը, ժողովուրդը, մենք բոլորս, իհարկե Ֆրունզը մեզ մի քիչ շունչ կտարի, ինքը բոլոր ժամանակներին պետք էր, բոլոր ժամանակներին, որտեղ նման դերասանները անմահ են, դրա համար բոլորը հիշում են, բոլորը, ինքը հիմա լեգենդա դարել, հասկանում եք, օրինակ Երանկյունի մեջ ոնց որ Գասպարի Լոա լեգենդա բանը որ կար, դասա, այս հիմա դարել, այ հիմա դարել է ինքը լեգենդա։ Սիգե խորինչ, մի անգամ ես հիշում եմ մեկը ինձ ասաց, որ եթե Ֆրունզիկ Մկրտչյանը չլիներ հայ արվեստագետ, նրա անունը այսօր կհնչեր ամբողջ աշխարհում, ինչպես ասենք Լուի դե Ֆյունեսի անունը, Չապլինի անունը եւ մյուս աշխարհի առաջ կատակերգուների անունները։ Ինչ կարծիքի եք։ Համաձայն եմ, համամիտ եմ։ Իհարկե, եթե մենք հետևենք որ ֆիլմերում, Գի Դանելը ֆիլմում որ նկարվեց, Մինինոյին, դա արդեն ճանաչում ստացավ։ Գիտեք, մի չեմ հիշում որ ֆիլմ էր դա, դժվարանում եմ ասել, Մոսկվայում էինք, մենք Ուկրաինա հյուրանոցում, մենք Ֆրունզի հետ եկել ենք մի հատ ռեստորան, եկանք տուն համար, արդեն այն վեստիբյուլում մեկ էլ կանգնեցինք, տեսանք Ռաջ Կապուրն է կանգնած, ոչ Ֆրունզը ճանաչում, ոչ ինքն է, բայց մենք գիտենք, որ սա Ռաջ Կապուրն է ֆիլմից, այս սա որ շուր եկա, որ չտեսա Ֆրունզին, փաթաթվեց, ոնց է համբերում, ոնց է ուրախացել, եւ այլ, եւ այլ, եւ այլ, եւ այլ, մեկ էլ Ֆրունզը ասում է, արի գնանք մեզ մոտ, համա դուս հայերեն, ռուսերեն, բանան, բարձրացանք համա, ասում է մի մոմենտ, որտեղ տեսա, որ դոնարան այնտեղ ուրեմն պարկած է, արդեն ժամի մեկն է գիշերը, հյուրանոցում եկել ասում է, Ռաջ Կապուրը ասում է, մի րոպե, մի րոպե, հիմա Ռաջ Կապուրը գնաց, մի հինգ րոպե ծով վերադարձավ համար, զարթնացում եք, ասում է, դոնար, վեր կաց, Ռաջ Կապուրն է եկել, ասում է, լավ, էլի Ֆրունզիկ, հերիքա կատական ես դու էլ, ասում է, ասենց ժամանակ ես գտել, ես գիշերվա մեկին կատակներ ես անում, լսի աղջի, վեր կաց, Ռաջ Կապուրն է մեր տուն եկել, հասկանում, մեկ էլ Ռաջ Կապուրին կանչեց, կանեց դոնար գլխին, որ նայեց, այս դոնարը որ չգոռաց ուրախությունից, վայ, բան եւ այլ, զգայուն տեսարաններ շատ, այդ պահին ես տեսա, որ երկու խոշոր արվեստագետներ հանդիպեցին իրար հետ եւ առանց ծանոթ լինելու ճանաչեց, ուրեմն Ֆրունզին ճանաչել են։ Աշխատել եք Մհեր Մկրտչյանի հետ, Ֆրունզիկի հետ 4 ֆիլմ է, թվարկեմ այդ ֆիլմերը, դա կտորում է Երկինք, Խաթաբալա, Եռանկյունի և Նահապետ, այդ 4 ֆիլմերն էին, ինչպիսին էր նա նկարահանման հրապարակում, կամակոր դերասաններ ընդհանրապես։ Ասեմ, շատ դժվար դերասաններ, շատ դժվար, ինչու, որովհետև Ֆրունզին դժվար էր պահել, ֆանտազիան իր մեջ այսենց անթատ բխուն էր, ռեժիսորը անթա պետք է պահեր իր, հասկանում եք, որտեղ ռեժիսորը ունի իր տեսակետը, Ֆրունզը ավելացնում էր, ինքը սիրում էր մեկը դարձնել երկուս, երեք եւ այլ եւ այլ եւ ավելի էր բարթացնում, ավելի գուցե հետաքրքիր դարձնում, բայց կոնկրետ Հենրիկ Մալյան ասում էր, ինձ սա է հարգով, դրա համար դժվար էր պահել, մեկ, երկրորդը Ֆրունզիկը շատ էր սիրում իմպրովիզացիա վրա, այսինքն եթե տեքստը տալիս էր, իսկ Մալյանը սիրում էր շատ հստակ տեքստը, ինչպես գրական գործը կա, գրածը,
եւ դերասանը պետք է այնպես արտահայտի։ Ֆրունզիկը դա անընդհատ ուզում էր խուսափում էր եւ անընդհատ իմպրովիզացիա, թե տեքստերի կմորանում, թե դիտման վերանում, թե դա չէին կարող հասկանալ։ Բայց կարևորը որ իմպրովիզացիայի մեջ էր անընդհատ նորություններ անում։ Այ այդ իմաստով համ դժվար էր, համ էլ հետաքրքիր էր։ Այ իմպրովիզացիա ասեցիք, միմինոն փաստորեն ամբողջությամբ իմպրովիզացիա էր նկարավոր, որտեղ սցենարը կարդացել եմ, տպագրվել էր գիրքը դուրս եկել։ Բոլորովին այլ սցենար է։ Պաստորեն եւ Կիկաբիձեն եւ Ֆրունզիկը ամբողջությամբ իմպրովիզացիա։ Իհարկե, լավ իսկական արվեստագետը, որը իր վրա վստահ է, իհարկե այդ իմպրովիզացիան բերում է լավ բաներ, հասկանում լավ արդյունքի է բերում։ Այ Ֆրունզը այդ տիպի այդ կատեգորիայի դերասաններից է եւ դրա հետ ուներ ներքին հմայք։ Մի անչափ, որը չես իմանում որ պահին կարող ես իրեն սիրել, որ պահին կարող ես ճայնանալ, որ դու պահերա լինում որ ճայնացնում է ինքը դիսցիպլինա է այնքան էլ չէ ենթարկվում կադրում են փերսը, բայց այնուներ հաճել էր իր հետ աշխատել, որովհետև այդ պահին այդ օրը դա մի համերգ էր, դա մի ներկայացում էր, դա մի երևույթ էր։ Կա դերասան, որ հաճույք ու ես ուզում անընդհատ նկարել, կա դերասան, որ ասում ես մի անգամ նկարել ես, հետո դժվարանում ես, իր հետ անընդհատ ուզում էր։ Իրեք ինչ, ես գիտեմ, որ նա երազում էր նաև զբաղվել ռեժիսուրայով և զբաղվեց, նա նկարահանեց մի ֆիլմ, գեղարվեստական ֆիլմ, հեռուստաֆիլմը Երևան ստուդիայում, դա Գորկու հատակում ներ և ինքն էլ խաղաց, պետք է ասեմ, որ բավականի հետաքրքիր ֆիլմ էր, ռեժիսորական մոտեցումը, հետաքրքիր դերասանները բոլորը, այ նկարանման հրապարակում չէր փորձում հակաճառել ռեժիսորին եւ իր ռեժիսուրան թելադրել։ Չէ, դա կար, բայց դա ինքը անում էր ոչ թե հակաճառել, դա մեր կատակից է ուղղվում։ Դե դա, դա ինքը ի վերջո մենք էլ կարող ենք, հա, լավ է, չի հասկանում ասում, այս ինչ որ ասում, չի հասկանում։ Այս էր, իր ամենավերջի խոսքը լավ չի հասկանում ասում։ Հենց մալանաս մեր, հա, ես չեմ հասկանում, բայց արա այս ինչ որ քեզ ասում, կանենք։ Ռուսի մեջ միշտ ասում էր, որ ախ ինձ սխալ են օգտագործում, ինձ կարծում եմ թե ես կոմիկական դերասան եմ, ասում ես լավ, ասում ես միչև վերջ ես քթով բանով, ինքը շատ լուրջ էր այդ բոլորը բան, ոչ թե կատակ, ինքը ուզում էր դրամատիկ դերերը շատ էր ուզում որ նկարել, բայց ոչ մեկը այդպեսի քայլի չեն դիմում, այդպեսի համարձակ քայլի դիմել, որ Ֆրունզին նկարել է այսպես ողբերգական, այսպես մի որևէ մի ֆիլմում շատ են այս դրամատիկ սիտուացիա, չէ, բայց ինքը ուզում էր, ինքը շատ էր ուզում եւ երևի դա լավ որակ կբերի։ Слушай, друг, у тебя хорошие глаза. Сразу видно, что хороший человек. Там хороший парень погибает. У него пальцев не трогал, а этот нехороший справку купил. А адвокат совсем маленькая девушка, не куклы играть. Что делать? Как человеческая судьба доверяет? Пойдем, ты тоже свидетелем будешь. Дополнительно. Не могу. Я отец адвоката. А вы? А я муж. Она нас из зала выгнала. Стесняется. Хачикян! А! Свидетель Хачикян! Я вас что, должна по всем оттыскать? Слушай, вы сами сказали, свидетелитесь. Я удалился. Почему искать? А хима, если ты гнак Москва, а мелькину ашхару, ворсенс. Բոլորը Հայաստան պատկերացնում են Ֆրունզիկ Մկրտչյան։ Բոլորը դեն։ Նա ովքեր գիտի որ մահացել է, իրենք ասում են ոնց է դու բան հիշում են Ֆրունզիկ բոլորը։ Այ հիմա ես Մոսկվայում եմ մի քանի ամիս առաջ, մի ինչ-որ շրջանակում ենք, ասես զրուցել ենք այն Գիա Դանելի հետ։ Գիա շատ մոտ եմ, ասի ես քեզ ինձ նեղացել եմ, ինչի՞ չեք արդյոք Երևան քեզ հրավիրեցին ռուսական պատվիրակություն եստե կինոյորել, չեք արդեն։ Ասում ես Սիրոժ, ասում ես Յանի Սմոկբան, դու դժվար է ինձ, ես Ֆրունզին եմ անդատ, ասի գայր գնանք երեզման բան, չի ասում ես շատ էի սիրում, Ֆրունզիկին կորցրելուց հետո ինձ համար դժվար է բան։ Ես ինչքան մեծ գնահատական է տալի, որ ռեժիսորը այդ բան ասում է, ուրիշ տղաներ կան Ֆրունզին են հիշում, սա ասում է բանի մասին, որ ինքը այս շրջանակում են սիրված աղել, ճանաչված աղել։ Եթե նկարահանում նշանակված լիներ և այդ նույն ժամին նա ունենար ներկայացում,
Երևի թե եղել են նման սիտուացիաներ, որից կհրաժարվեք։ Կինոյից, բայց բոլոր անունները ռեկլամա համբավը կինոյից են ստացել։ Բայց անմիջական շփումը հանդիսատեսի հետ թատրոնում։ Դու թատրոնը, բայց կինոյով են դրանք, դու սկսել ասպարես համաշխարհային։ Եթե Նինի Ֆրոնզիկը չնկարեր, ռաջկապուրներ չեն ճանաչի եւ ինչ որ պատմեցի, չէ՞։ Ֆրոնզիկ Մկրտչյանն էլ շատ կուրիոզներ է ունեցել։ Այ ինչ կուրիոզ կարող եք հիշել նկարահանման հրապարակից։ Խաթաբալա ենք նկարում Թիլիզում։ Գնա մենք նշանակել ենք առավոտյան նկարահանման ժամը եւ սպասում ենք ամեն ինչ դեր ֆայտոննա տեխնիկան բան բոլոր դրել ենք, պատրաստում ենք, որ հեսա սոսը եւ ֆրունզիկը պետք է Երևանից գան, իսկ Երևանից 35 րոպե դրանսը, որ գան մի անգամից գրին նստեն եւ սկսենք նկարել, վերջացան։ Սպասում ենք մի ժամա չկա, երկու ժամա չկա, երեք ժամա չկա, այս ուրա ինչա։ Անցա մի 4-5 ժամ, մեկ էլ մեր ասիստենտը եկավ, վերադարձավ, ասում է, որ ես չեմ տեսել Ֆրունզիկին այնտեղ, ոչ Ֆրունզիկա, ոչ Սոսիկա, ո՞նց դեռ։ Ուստենք պետք է գար, մենք ապաս խոսացինք հեռախոսով։ Անցավ, զանգեցինք, հետո որտե՞ղ է, ի՞նչ է, զանգեցինք Երևան, ո՞նք վերցեց հեռախոս։ Այդ պահից որտե՞ղ, ասում եմ, մենք եկել ենք Թիլիզ, որից վերադարձել ենք։ Ինչու՞, որտե՞ղ մեզ չեք դիմավոր, ո՞նց է գնալ, ասիստենտը սպասում են։ Ոչ բան, հետո բան արեց, անցավ, ըզավ, քանի ժամանակ անցավ, հետո որ վերադարձանք ուրեմն Երևան, Սոսին հարցնում եմ, Սոս, ի՞նչ եղավ, որ լավ, ասում եմ, մեր քեֆը շատ լավ էր, եկանք, ասում եմ, Ֆրունզիկ, ասում եք, էստեղ մատել նստենք, շարունակենք, հետո քեֆը լավ, մեկ էլ հայտարարեցին, Թիլիզ Երևան, ասում եմ, ասում արի նստենք գնանք, ի՞նչ գործունեք, լավ է, վերադարձեն Երևան։ Ես կարծում եմ, եթե մենք զրուցենք Ֆրունզիկի մասին, կարող ենք ամբողջ գիշերն էստեղ զրուցել եւ դուք կհիշեք շատ հետաքրքիր բաներ։ Ես կարծում եմ, այնուամենայնիվ կստեղծվեն, կտպագրվեն գրքեր նրա մասին բոլորի հիշողություններով, նույնիսկ ֆիլմ կնկարահանվի, այդ հնարավորությունները կունենանք։ Վերջի վերջո մենք էլի Ֆրունզիկ Մկրտչյանի մասին մի խոսքով, նրա անունը կմնա, համոզված եմ, որ կմնա մեր պատմության մեջ եւ մեր երեխաներն էլ կիմանան նրան, մեր թոռներն էլ կիմանան։ Ազգ, ժողովուրդ ինչով է լավ, որ երբ որ հիշում է իր անցյալները, ճիշտ է, իր անցավորներին, ուզում է ծնող լինի, ուզում է ընկեր լինի, բարեկամ լինի, ընկերը մանավանդ արվեստագետ մեծ մարդու համար, սա մեր պարտականությունն է։ Եվ ձեզ շնորհակալություն, որ դուք հիշել եք։ Թուրվանդակորը, երազը սպորտի ունենալ դեր համասիրտս կոտրած է, հելե հարցուր թե ինչու։ Ինչու։ Թորին ուզածս չեղավ, խելքը բան չի պարգեր։ Ինչ ունենք, որ մի գբարգի։ Ակր էլ կարթալ, որ չէ սովավ է, սել է էշ է, մարդ չի դավար։ Թունը կրել գարթալ չես չիդես, թունը էս ես։ Հավան շատ պստիկ է։ Սողբս զիգել ակալ խուլն դիզի գոդրենք։ Այպիչ մեն մեծ լավ որ մեջը պան մտներ։ Կիշես կնի կայլար կիշվը տանխավայիս։ Մեզաց մարդումնը չեն հաչես։ Կսեմ տան իմ խանութ, թողի մարեստը սորվի, մարդ տարնա, ինձի պես։ Թորի գմանչս, արեստին մեծ նու պզդիկը չկա։ Ամեն արեստ իր արժեքն ունի, ինչու։ Չաչու մեզ էր ինչու, ես իմա կսեմ ինչու, ինչու։ Արեստը մարդում ախադությունը կհանե, ուրիշի կարոտ չներ։ Պարանչությունն էլ արեստ է և շատ աղեք արեստ է։ Հել է հարցուր թե ինչու։ Ինչու մի խուրողը։ Են նոր համար, որ գործուկ մարդու հետ չէ, իշու հետ է։ Ինչու աղրաներ էլ պասիր գծի ծաղիս, իշու անունը սեցիր։ Դու ինչ կարձես թե այս գործը ծյուրին գործ է։ Ամեն արհեստ իր կախնիկն ունի։ Ունի Գրիգորը։ Այս այդ կախնիկը պիտի սորվիս։ Կսորվի Գրիգորը, փանմը չէ։ Ոյմես մեզ մի խոսիր, փանմը չէ։ Դու փանմը չես։ Բոյետ կդեստանք։ Կեսաս քիշերները չես քնանալ, արդուները չես հարցնար, քեզի գսեք մամը վարը, կեսաս մամը փուգնես։ Իկեղս երգինքի գնա, ես ինչո գնա ես երգինքին։ Թելը քաշ է, թելը քաշ է, թելը քաշ է։
Դու մենք իմ պելարը գարը, հա? Ուխ, այ, մերն իմ աշխարի զորությանը. Չը մրսիմ? Խոմար չտեսավ։ Մի վախենա ոչ ոք չի իմանա։ Հովիկ ջան, ազնիվ խոսք, Տաճկաստանից ծովով եմ, ծովով եմ պախել։ Ծովով? Ազնիվ խոսք։ Մեր երանգնուղ ամենազգուշ մարդը բարձրացավ վեր, վեր և չվերադարձավ, արև էր, անդոր էր և մկրտիչներից մեկը պակասեց աշխարից, ու Գասպարից նաց միայն լողի համբավը և միայն ես գիտեմ այդ համբավի գաղտնիքը, ինձանից հետո երկարք խոսեն մեր քաղաքի բնակիչները ու թերևս իրենց որդիներին պատմեն Գասպարավարի լողի լեգենդը, հպարտությամբ հիշեն ոմն Գասպարի, որ Գասպարավարի էր լողում, լողում էր հեքիաթային և անցավ սև ծովը,